Գյումրիում սպանության դեպք է արձանագրվել։ Մուշերկու թաղամասի բնակիչ Մաքսիմը դանակահարել է Թուրքիայի քաղաքացի խորթ հորը Էլիա Մուհամեդի Գյումուշթեկին։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարար Մովսես Հակոբյանը այցելել է Գյումրի, անակնկալ մատուցելով Շիրակի մարզի 123 շարքային զինծառայողի և նրանց ծնողներին։ Ղրիմը հայտարարվել է անկախ ինքնիշխան պետություն, Ղրիմի Հանրապետություն։ Այստեղ անցկացված անկախության հանրաքվեի արդյունքներով ընտրողների մեծ մասը կողմ է քվեարկել Ռուսաստանի Դաշնության կազմում ընդգրկվելուն։ Երևանում ավարտվել է Բռնցքամարտի Հայաստանի երիտասարդական առաջնությունը։ Շիրակի մարզի պատվիրակները ունեցել են լավագույն արդյունքը և նվաճել 3 ոսկե մեդալ։ Օրվա իրադարձությունների տեղեկատվությամբ ազդարար լրատվականն է ցայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում բարև ձեզ։ Գյումրիում սպանության դեպք է արձանագրվել։ Մարտի 15-ին ժամը 21:25-ի սահմաններում Գյումրի բժշկական կենտրոնից ոստիկանության Մուշի բաժին հաղորդում է ստացվել այն մասին, որ իրենց մոտ դանակահարության հետևանքով քաղաքացի է ընդունվելով հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին մահացել է։ Պարզվել է սպանվածը 1960 թվականին ծնված ազգությամբ քուրդ Թուրքիայի քաղաքացի Էվլիա Մուհամեդի Գյումուշթեկինն է, ով 13 տարի բնակվում է Գյումրիում։ Դիակը ուղարկվել է դատաբժշկական փորձաքննության, մարմնի վրա հայտնաբերվել է դանակի 3 հարված։ Հանցագործություն կատարողը ձերբակալված է, նա ազգությամբ եզդի 23-ամյա Մաքսիմ Բաքոյանն է, Էվլիայի խորթ որդին։ Մուշ երկու թաղամասի 4 կոտորակ 2 շենքի մոտ հենց այս հատվածում է տեղի ունեցել սպանությունը։ Դեպքից ժամեր առաջ Էվլիա Մուհամեդի Գյումուշթեկինը, կնոջ քույրը Բասեր Շարոյանն ու Էվլիայի խորթ որդին Մաքսիմ Բաքոյանը գնացել են Մայա Բաքոյանի գերեզմանին։ Հիշեցնենք, որ նրան մոտ 8 ամիս առաջ էին սպանել Թուրքիայի Հանրապետությունում։ Տարածված տեղեկատվության համաձայն էլ սպանությունը կատարել էր ամուսնու, Էվլիայի եղբայրը։ Էսի սենցանում, ես վաղը Թուրքիա եմ գնում, Մաքսիմն էլ թե ինչես Թուրքիա գնում, գնա փող ունեմ ստանալու։ Ես Մաքսիմն էլ հարցնում եմ, ի՞նչ փող, ասում եմ, ոնց թե ի՞նչ փող, քոմորդ Արյան փողը, որ մարդ են սպանում մեզ մոտ, Արյան փող են վերցնում։ Մաքսիմն էլ ասեց, «Էվո, դու ուրեմն մորս փողով ես սպանել տվել, որ մորս սպանեն, դու իրա փողերը առնես ու քո համար կյանք աշ, կյանք անես, մերս հողի տակ դու էլ քո համար ստերանք ֆրֆրաս, ես էլ քո դեմը ծառալալա լինեմ»։ Այս խոսակցությունից հետո Մաքսիմը տուն չի վերադարձել, ժամեր անց էլ զանգել է և դուրս կանչել խորթ հորը։ Վերջինիս հետ բակե դուրս եկել նաև Բասեր Շարոյանն ու ականատես եղել կատարվածին։ Գնացի ներքև, գնա Մաքսիմը մի տղու հետ խոսում է։ Ես տղեն, որ մեզի տեսավ, ես տղեն ես չեմ ճանաչում ստեղ ոչ մեկին, ես տղեն հեռացավ Մաքսիմից, գնաց, Մաքսիմը մնաց մենակ։ Մաքսիմը մնաց մենակ, ասեց, «Էվո, դու ինչ էիր ասում, մամայիս ինչ Արյան փող է ստանալու»։ Մաքսիմ իրա թևից բռնեց ու քաշտվեց գարաժի մոտը։ Մաքսիմի ձեր դանակ չեմ տեսել, բայց ինչ-որ մի բան փայլում էր ձեռը, պոչը փայլում էր ուժեղ, կոխեց փորը։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Անձը ձերբակալված է, որպես կասկածյալ տվել է ինքնախոստովանական ցուցմունքներ։ Կասկածյալի պնդմամբ սպանությունը կատարել է ֆրեժի շարժառիթներից ելնելով։ Ինքը այդ մարդուն սպանել է, ես շատ իրա ձեռքերը պատչել եմ, հենց նույն օրը, որ գնացել եմ միլիցիայից, իրան տեսա։ Բասեր Շարոյանը պնդում է, որ քրոջը Մայային սպանողը մինչև հիմա չի կրում իր պատիժը, այդ մասին իմացել է Մաքսիմը։ Պատմում են նաև, որ Էվլիան մշտապես խաբել է բոլորին ու ասել, որ եղբայրը 25 տարվա ազատազրկման է դատապարտվել։ Մաքսիմը ընդեղ գյուղացիներից հարցրել էր, որ իրա աղբերը ոչ բռնված է, ոչ բողոքող կա։ Մայան ու Էվլիան 13 տարի ապրել են Գյումրիում, պարբերաբար մեկնել են Թուրքիա ու վերադարձել։ Երկուսն էլ նախկինում ամուսնացած են եղել։ Մայան առաջին ամուսնուց 2 աղջիկ ուներ և Մաքսիմին, իսկ Էվլիան 6 երեխա ունի։ Ամուսինները ծանոթացել են այն ժամանակ, երբ Էվլիան Թուրքիայից ոսկի է բերել և վաճառել Գյումրիում։ Համատեղ ունեցել են 2 երեխա, նրանք հիմա 10 և 6 տարեկան են։ Բասեր Շարոյանը պատմում է, որ քրոջ ամուսինն ընտանիքը պահել է անհայտ ծագման վաստակած գումարներով։ Ինքը աղջիկ էր տանում, ընդեղ թողնում, գտնում էր, հետո աղջիկների ծնողները գալիս են ստեղ կռիվ էին անում, հետո այդ աղջիկերքի նորից ետ էին բերում։ Խիլոք մարդ էր խախանդ, պատպան չենք տեսել իրան, որ կսեն այլ ազգի բանի, դե ես իմ հարիվանասիր մարդ է, շնորհքով էր։ Ես շծրել էր քրոջս, փոխել էր քրոջս, գիրու թղթերով ես իմ մոլաներով, սաղորը մոլեքի վրա էր մանգալի, սաղորը մոլեքի ձերքն էր։ Մարդու կնիկ շատ ձերով ապրում էին, է դեպքի եղավ, հետո էլ երեխեն ստեղ չէր, նոր էր եկել ու չենք իմանում ինչ է կատարվել իրանց մեջը։ Շնորհքով ընտանիք էին ծայները, ոչ մի մարդ չէր լսում, նամանավանդ էդ տղեն, որ նոր հանցանքը կատարել է, միշտ նրա լավն ենք տեսել։ Ընտանիքի մասին հարևանները լավ կարծիք ունեն,
Սարմացած են կատարվածից։ Նշենք, որ այժմ Էվլիայի դիակի հետ մեկտեղ Թուրքիային տանելու նաև երեխաներին, բայց թե այդ մարդիկ ովքեր են կամ ինչ է սպասվում նրանց այնտեղ, մորաքրոջը հայտնի չէ։ Եմ նահացրել եմ, շորերները կապել եմ, բայց ես ուզում եմ այդ մարդկանց ստանամ, հլա այտովա կտանողը ովա, թուղթ, գրինձի, որ ինքը երեխեքին տանում է, ես իրա պասպորտի համար մամարները գրեմ, չիմանամ, բայց երեխեքին որ չէ, մի թուրք են, մեկ թուրքերին որտեղից ենք ճանաչում։ Փասեր Շարոյանը երեխաներին չի պատմել ճշմարտությունը, կնոջ ասածների համաձայն նրանք գիտեն, որ հայրը վթարի է ենթարկվել եւ որոշ ժամանակ է պետք բուժման համար։ Նազելի Ելբակյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Մարտի 16-ին ժամը 20-ի սահմաններում Ժորա Պետրոսյանը վարելով ՎԱԶ 2106 մակնիշի ավտոմեքենան Արմավիր Գյումրի ճանապարհի 80-րդ կիլոմետրում բախվել է Գյումրիաբնակ Գասպար Գասպարյանի վարած Մերսեդես մակնիշի ավտոմեքենային։ Վթարի հետևանքով 1940 թվականին ծնված Ժորա Պետրոսյանը տեղում մահացել է, իսկ Մերսեդեսի վարորդ 1963 թվականին ծնված Գասպար Հարությունի Գասպարյանը, ուղևորներ 1968 թվականին ծնված Համլետ Հենրիկի Իսահակյանը, 1967 թվականին ծնված Ջիվան Ժորայի Անանյանը եւ 1967 թվականին ծնված Արմեն Ռուբիկի Մարտիրոսյանը տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Գյումրի բժշկական կենտրոն։ Արմեն Մարտիրոսյանը հրաժարվել է հոսպիտալացումից, մյուս տուժածները շարունակում են մնալ կենտրոնում եւ ստանալ համապատասխան բուժում։ Փաստի արդիվ Շիրակի մարզի քնչական բաժնում նյութեր են նախապատրաստվում։ Գասպարյան Գասպար, ձախ ազդրվոս Քրիստոսին 3-րդ փակներ հոդային բեկորային կոտրվածք, տեղաշարժով տրավմատիկ շոկ, տեղափոխվել է վերակենտրոնման բաժանմունքից, մյուս հիվանդ Անանյան Ջիվան, կրծքավանդակի փակ վնասվածք, բուտ փակ վնասվածք, աճից 6-րդ կողի կոտրվածք եւ Իսահակյան Համլետն էլ աճ ազդրի վզիկի կոմպրեսիոն փակ կոտրվածք։ Ներգամս վիճակները ստաբիլ է հիվանդների։ Ապա պայմանագիր ունեցող ավտոտրանսպորտային միջոցների թիվը վերջին 1 տարում աճել է մոտ 17,000-ով։ Տարեսկզբին Հայաստանում 407,444 մեքենա ուներ ապա պայմանագիր։ Ավելացել են նաև ապայի հատուցումները։ 2013-ի ընթացքում 10 միլիարդ 600 միլիոն դրամի ապահատուցում է գրանցվել, ինչը մոտ 12%-ով ավել է 2012-ի համեմատ։ Ապահովագրական ընկերությունները, սակայն, ցայտնոտի չեն մատնվում շահույթի հարցում, չնայած նրան, որ ապան դեռ վնասաբեր է, բայց վնասաբերության ցուցանիշը մոտ 77% է, ինչը թույլատրելի միջակայքում է։ Գյումրու երկրորդական փողոցները նախքին տեսքի բերելու նպատակով արդեն երկու շաբաթ է ՍԱԴ-ը եւ Դորոժնիկ ընկերությունները սկսել են ցեխի հավաքման գործընթացը։ Թեև եղանակային պայմանները խոչընդոտում են աշխատանքների իրականացմանը, բայց պատասխանատուների խոսքերով քամին նպաստում է ցեխաջրերի չորացմանը։ Մաքրել Գյումրու երկրորդական փողոցներն ու ցեխը հեռացնել տարածքից։ Այս հրահանգին հետևելով արդեն երկու շաբաթ է երկրորդական փողոցներում ՍԱԴ-ը եւ Դորոժնիկ ընկերությունները իրականացնում են նախորդ տարվանից ջրատար խողովակների նորացման հետևանքով առաջացած հողաշերտի հեռացման աշխատանքները։ Այս հելածավել հողը կամազով տեղափոխում են համապատասխան վայրեր։ Եղանակային անբարի նպաստ պայմաններից ելնելով փողոցների մաքրման աշխատանքները հետաձգվեցին, նշում են պատասխանատուները, բայց ցեխի մի փոքր չորանալուց անմիջապես հետո դրանք վերսկսվում են այն փողոցներում, որտեղ հնարավոր է աշխատել։ Մարտի սկզբի օրերից կատարում ենք ճանապարհների հալոցից հետո ցեխի ծածկույթի հեռացում, շեբենի ծածկույթով վերականգնում ենք մեր տրանշեյների մասը, շարունակվելու են մինչև 24-ը։ Բնությունը 4-ը ես մի քիչ արդեն հնարավոր է տեխնիկա աշխատցնել, կաշխատենք մեր բոլոր հնարավորությունների չափ, մեր բնագիշների պայմանները բարելավել։ Եղնի չեղնի մեկեպ դենենք էլ ես գործը, որպեսի մեր ժողովրդի ցեխի մեջ չմնա։ Որպեսի մաքրման աշխատանքներն անթերի ընթանան, ՍԱԴ-ի ընկերությունն այսօրվանից մաքրվող փողոցներում նշանակել է նաև տեղահսկիչներ։ Հսկում ենք, որպեսի փողոցները նորմալ մաքրվեն, բերվեն, բարելավվեն, ինչքան հնարավոր է, հնարավորին չափով։ Հա, կարող է անձերև կա էլի մի քիչ, բայց հնարավորին չափ կաշխատենք անել, ինչ որ հնարավոր։ Առայժմ առաջնահերթության կարգով բարեկարգվում են այն երկրորդական փողոցները, որոնք դպրոցամերձ կամ համեմատաբար բանուկ են։ Արվում է հնարավոր ամեն ինչ փողոցները նախքին տեսքի բերելու համար։ 5 օրից արդեն վերջացրած կնենք, նույն քաղաքի իր տեսքին վերադարձած կլինենք։ Նախքին վիճակն է վիճակ չէ մեր քաղաքի հետ, կարելի է այդպես ասել։
Փողոցների հարթեցումից հետո նախատեսվում է նաև փորված հատվածների խճապատում։ Շիբինա պատելու ենք հիմնականում մեր այդ փորած տեղերը։ Չնայած անցյալ տարի մենք այդ աշխատանքները կատարել ենք, բայց դե էլի մի քիչ պետք է։ Այս պահին քաղաքում դադարեցված են ջրաշինարարական աշխատանքները, որոնք կվերսկսվեն այն դեպքում, երբ կարգավորված լինի երկրորդական փողոցներում արկախնդիրը։ Մարինե Տերբինյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարար Մովսես Հակոբյանը այցելել է Գյումրի, անակնկալ մատուցելով Շիրակի մարզի 123 շարքային զինծառայողի և նրանց ծնողներին։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարբեր զորամասերում ծառայության ընթացքում պարտաճանաչ և անթերի պարտականությունները կատարած զինվորականները Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարի հրամանով ստացել են շնորհակալագրեր։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարար Մովսես Հակոբյանը Գյումրի մենակ չէր եկել։ Ծառայության ընթացքում աչքի ընկած և պարտականությունները պարտաճանաչորեն կատարած 123 շիրակցի և գյումրեցի զինծառայողի ծնողներին և հարազատներին տեսնելու հնարավորություն էր տվել։ Մեզ նվեր է տրվել Շիրակի մարզին առաջի անգամ, այո, աննախադեպ, ուրեմն երևույթ, երբ որ զինվորին նախարարը և սպաների հետ բերում է իրեն տուն։ Մենք փորձում ենք մեր պետության ամենից փոքր բջիջը ուժեղացնել, հզորացնել, իսկ դա ընտանիքն է և նման լավ ծառայող զինվորների ծնողներին այստեղ բերել, մեծարելը հենց այդ նպատակն է հետապնդում։ Ուրախ և գոհ էին ոչ միայն զինվորներն, այլև ծնողները։ Վերջիներս բարձր են գնահատում բանակի դերն ու նշանակությունը, նաև կարևորում են պարտադիր ծառայության հանգամանքը։ Այդ հզոր բանակի թանգագին զինվոր, սիրելի մարդիկ, մենք այսօր մեր խորին խոնարհում ենք բերել քեզ, մեր ապրած յուրաքանչյուր անամպ երեկոյի համար։ Ինչու առաջին անգամ Գյումրին որոշել են, որ այդպես պիտի լինի, որովհետև գտնում եմ, որ մեր բոլոր կարևոր միջոցառումները պիտի սկսենք հաստեղից։ Առաջինը, որ ինքը հայ ժողովրդի մշակութային կենտրոնն է և սա ինձ մշակութային միջոցառում կարելի է նաև համարել։ Երկրորդը նա սահմանակից է Թուրքիային և այստեղ ժողովրդը ևս պիտի պատրաստեն հարկ եղած ժամանակ, որպեսզի Արցախի ժողովրդը ևս կարողանա այստեղ ներկա գտնվել։ Զինվորականների և ծնողների անակնկալ հանդիպումը հուզել էր ոչ միայն նրանց, այլ նաև քաղաքային և մարզային իշխանությունների ներկայացուցիչներին։ Վերջիններս պաշտպանության նախարար Մովսես Հակոբյանին խնդրեցին զինվորականների և ծնողների ուրախությունը դիարժեք դարձնելու նպատակով նրանց տալ կարճաժամկետ արձակուրդի հնարավորություն։ Ես եմ խնդրում, որ 5 օր ժամանակ տաք։ Ինձ թվում է, պարոն նախարարը այս մեր խնդրանքը երևի մարզպետներ կասի անպայման կընդունի։ 5 օրվա մասին, որ խոսում են, ես իհարկե մոտ էի նստած նախարարին, նախարարը ասեց, որ ինքը տրամադրության բերել է։ Եվ այս խնդրանքները լրացուցիչ նաև ես իմ հերթին խնդրում եմ, որ ինչքան հնարավոր է, որ զինվորները կարողանան մնալ իրենց ծնողների հետ։ Ուզում եմ ասեմ, որ շնորհակալագիրը եթե ստանաք, հետևում բոլոր զինվորներն են արձակուրդային, արդեն պատրաստվում։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարն անդրադառնալով Արցախյան գոյամարտին նշեց, որ հաղթանակի մեջ մեծ դեր ունեցան շիրակցի և գյումրեցի ազատամարտիկները, որոնցից շատերի հերոսական կենսագրությունը գրվել է Արցախյան ճակատում։ Եկեք մեկ րոպե լռությամբ հարգենք մեր ազատամարտի ընթացքում նահատակված բոլոր քաջորդիների հիշատակը։ Շնորհակալություն։ Նրանցից ոմանք ևս արժանացան Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարի մեդալների և պատվոգրերի։ Շնորհակալագրեր ստացան նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարբեր զորամասերում ծառայություն կատարող 123 զինծառայող։ Ծնողներին պաշտպանության նախարար Մովսես Հակոբյանը շնորհակալագրերը հանձնեց մեկ առ մեկ։ Գևորգ Մովսեսի Սեֆլեյան, Սուրեն Մեսրոպի Ալեքսանյանի ծնողը։ Չկա այդպիսի օր, որ մենք չհավատենք Վասն զինվորյան մանկանց մերոց։ Միջոցառումը եզրափակվեց համերգային ծրագրով։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։
Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարար Մովսես Հակոբյանը անդրադարձել է նաև հայոց բանակին։ Նախարարը նշել է, որ բանակը մարտունակ է եւ ամեն րոպե պատրաստ արժանի հակահարված տալ թշնամուն։ Մովսես Հակոբյանը նաև չի հերքել այն հանգամանքը, որ հաճախակի բնույթ են կրում թշնամու կողմից մեր սահմանային կետերի ուղղությամբ արձակվող կրակոցները, բայց մշտարթուն հայ զինվորը պատվով է կատարում իր պարտքը ազգի եւ հայրենիքի հանդեպ։ Միշտ գործել են, միշտ արժանի պատասխան ստացել են, միշտ հանգստացել են, նորից են արթնացել, նորից փորձել գործել, նորից ստացել պատասխանը եւ կարամ ասեմ, որ այսօր առաջի գծում իրավիճակը վերահսկում է, հայ զինվորը պարտադրող է դերում։ Արցախի բանակը բազմաց սապացուցել է, սկսած 88 թվականից, որ ինքը ի վիճակի է արժել դրված քնթերը կատարել եւ որ է մի անգամ կասկած չի առոցել իր ժողովրդի արժեվ, որ ինքի վիճակի։ Այսօր բանակը ավելի քան հզոր է եւ պատրաստական ցանկացած քնթին ցանկացած վայրում իրականացնել։ Շիրակի մարզի զինվորները ամենից լավն են եւ ամենից ուժեղն են։ Եվ ասեմ, որ բոլոր զինվորները հպարտություն են ապրում զորացրվելուց հետո, որ Արցախում են ծառայել։ Մասամբ վերականգնվել է Մամիկոն Խոջոյանի գիտակցությունը։ Հիմա նրա հետ աշխատում են նյարդաբանները, շուտով նրան կվիրահատեն։ Իսկ Արսեն Խոջոյանի մասին նոր լուր չկա։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, նա Մամիկոն Խոջոյանի եղբոր թոռն է եւ գերի էր ընկել մարտի 7-ին։ 22-ամյա երիտասարդը սահմանը հատել է պատահաբար։ Արտաքին աշխարհից միակ պաշտպանվելու միջոցը աշխարհի ձայները լսելն է։ Մամիկոն Խոջոյանը նյարդայնանում է, երբ ականջակալը ընկնում է։ Ամբողջ օրը ռադիո է լսում կամ էլ հեռուստացույցի ձայնն է բարձրացնում։ Առանց ձայների նույնիսկ քնել չի կարողանում։ Հարազատներն ասում են, թե այդպես իրեն մենակ չի զգում։ Մամիկոն Խոջոյանի որդին տեսախցիկից հեռու հազիվ զսպում է արցունքները, հայրն իրեն չի ճանաչում։ Հիշողությունը մասամբ է վերականգնվել, գիտակցությունն էլ, երբ վերադառնում է, մեկ նախադասություն է կրկնում. «Ուզում եմ հողում պարկել»։ Ինչ է նշանակում ադրբեջանական գերությունից վերադարձած նախկին գերու այդ խոսքը, միայն ենթադրել կարելի է։ Նյարդաբաններն են աշխատում Մամիկոն Խոջոյանի հետ, վնասվածքաբանության բաժանմունքում էլ պատրաստվում են շուտով վիրահատել։ Գենոդինամիկ տվյալները բավականին կայուն են։ Մենք նախապատրաստում ենք աշխատատամաս 4 շատի կամ 5 շատի վիրահատել Խոջոյանին, կատարել ոսկրային պլաստիկա։ Վիրահատությունից հետո մեկ ամսից Մամիկոն Խոջոյանը կարող է վերադառնալ վերին կարմիր աղբյուր։ Մինչև այդ գյուղում մեկ այլ Խոջոյանի մասին են լուրերի սպասում։ Մամիկոն Խոջոյանի եղբոր թոռն է Արսեն Խոջոյանը, մարտի 7-ին է գերինկել։ Ընտանիքը վերջին տեղեկությունը նրանից մարտի 12-ին է ստացել։ Կարմիր խաչի Բաքվի պատվիրակությունն է հանդիպել Արսեն Խոջոյանին։ Քաղաքացու ընտանիքը ստացել է մեր կողմից փոխանցված իրենց հարազատի նամակը, որը պարունակում է միմիայն ընտանեկան բովանդակության, մասնավոր բովանդակության տվյալներ։ Արսեն Խոջոյանը գերի էր ընկել Մամիկոն Խոջոյանի վերադարձից 3 օր անց։ Խոջոյանների բարեկամները ենթադրում են, որ 22-ամյա երիտասարդը սահմանը հատել է պատահաբար։ Արսենը սահմանն անցել է գյուղին պատկանող խաղողի այգիների մոտով։ Ասում են, Մալֆար կոչվող այդ վայրում դժվար է կողմնորոշվել, որտեղ է ավարտվում Հայաստանն ու սկսվում Ադրբեջանը։ Օրվա մյուս թեմաների մասին. Ղրիմում անցկացվել է անկախության հանրաքվե։ Նախնական արդյունքների համաձայն ընտրողների 97%-ը կողմ է քվեարկել Ռուսաստանին Ղրիմի միանալուն։ Ըստ որոշ աղբյուրների, Ղրիմի բնակչության 12%-ը կազմող թաթարները բոյկոտել են հանրաքվեն։ Ղրիմի խորհրդարանը Մոսկվայի ժամանակին անցնելու որոշում է կայացրել։ Թերակղզում փոփոխությունը տեղի կունենա մարտի 30-ին։ Ղրիմը հայտարարվել է անկախ ինքնիշխան պետություն, Ղրիմի Հանրապետություն։ Այս հանրապետությունը իդեմս Գերագույն խորհրդի դիմել է Ռուսաստանին, հանրապետության կարգավիճակով Դաշնության կազմում որպես սուբյեկտ ներառվելու առաջարկով։ Ղրիմում ավարտվել է թերակղզու կարգավիճակի վերաբերյալ հանրաքվեն։ Ղրիմցիները հանրաքվեին պատասխանել են երկու հարցի՝ միանալ Ռուսաստանին, թե մնալ ինքնավար Ուկրաինայի կազմում։ Մեծամասնություն ընտրել է Ռուսաստանին միանալու տարբերակը։ Բացի Ռուսաստանից հանրաքվեի լեգիտիմությունը որևէ այլ երկիր չի ընդունում։ Նախորդին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը փորձել է Ղրիմում հանրաքվեի կասեցման մասին բանաձև ընդունել։ Բանաձևին կողմ են քվեարկել անվտանգության խորհրդի 13 անդամ երկիր։ Ռուսաստանը օգտագործել է վետոյի իր իրավունքը եւ կանխել բանաձևի ընդունումը։ ՄԱԿ-ում Ռուսաստանը Հայաստանի մշտական ներկայացուցիչ Վիտալի Չուրկինը մեղադրել է Ամերիկային Ուկրաինայում ճգնաժամը խորացնելու համար։ Աշխարհը շատ բան կիմանար, եթե պաշտոնական Վաշինգտոնն ասեր ամբողջ ճշմարտությունը Ուկրաինայում ճգնաժամի առաջացման եւ զարգացման գործում իր ունեցած դերի մասին։
Ղրիմի հարցը միայն Ռուսաստանի եւ Ուկրաինայի խնդիրը չէ, հակամարտության երրորդ կողմը Թուրքիան է։ Թուրք փորձագետները կանխատեսում են ռուս-թուրքական հարաբերությունների մակարդակի անկում։ Թուրքիան մտադիր է պահպանել ստատուս-կվոն Սևծովյան շրջանում։ Ռուսաստանի քաղաքականությունը Թուրքիային զրկում է այդ հնարավորությունից։ Փորձագետները հնարավոր են համարում թուրք-ամերիկյան եւ թուրք-եվրոպական ընդդիմադիր ուժի ձևավորում։ Շատ հնարավոր է, որ Թուրքիան դիմի Գերմանիայի օգնությանը Ռուսաստանի ծրագրերը խափանելու համար։ Թուրքիան կանի հնարավոր ամեն բան, որպեսզի Ղրիմը մնա Ուկրաինայի կազմում։ Մենք ջանքեր չենք խնայի։ Չնայած այս հայտարարություններին, փորձագետները Թուրքիայից հստակ քայլեր չեն ակնկալում, քանի որ ընտրություններից առաջ ներքաղաքական համակարգային ճգնաժամը Թուրքիային կխոչընդոտի ակտիվ արտաքին քաղաքականություն վարել։ Ամերիկյան կողմի նախաձեռնությամբ կայացել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամայի հեռախոսազրույցը։ Ղրիմում կայացած հանրաքվեի կապակցությամբ Պուտինը նշել է, որ դրա անցկացումը լիովին համապատասխանում է միջազգային իրավունքի նորմերին եւ ՄԱԿ-ի կանոնադրությանը եւ հաշվի է առնվել մասնավորապես Կոսովոյի նախադեպը։ Ընդֆորում թերակղզու բնակիչներին երաշխավորված է եղել ազատ կամ արտահայտման եւ ինքնորոշման հնարավորությունը։ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների առաջնորդները շարունակել են Ուկրաինայի ճգնաժամային իրավիճակի տարբեր ոլորտների քննարկումը։ Պուտինը ուշադրություն է հատկացրել այն հանգամանքին, որ Ուկրաինայի ներկայիս իշխանությունները չեն կարողանում եւ չեն ցանկանում ազգայնական եւ ծայրահեղական խմբավորումների դեմ նառնել, որոնք ապակայունացնում են իրավիճակը եւ ահաբեկում են խաղաղ բնակիչներին, այդ թվում ռուսալեզու բնակչությանը եւ իրենց հայրենակիցներին։ Այդ համատեքստում քննարկվել է ԵԱԿ-ի առաքելությունն Ուկրաինա ուղարկելու հնարավորությունը։ Ռուսաստանի նախագահի կարծիքով նման առաքելության գործունեությունը պետք է տարածվի ուկրաինական բոլոր շրջանների վրա։ Պետությունների ղեկավարները նշել են, որ անկախ առկա տարբեր գնահատականներից անհրաժեշտ է համատեղ փնտրել Ուկրաինայում իրավիճակի կայունացմանը նպաստող ուղիներ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ղրիմի հանրաքվեին եւ դրան հաջորդած որոշումներին կանրադառնա վաղը նա Կրեմլում ասուլիս է հրավիրել, իսկ Կիևի նոր իշխանությունները հայտարարել են, որ ոչ միայն չեն ճանաչում հանրաքվեի արդյունքը, այլև մասնակի զորակոչ են հայտարարել, զինծառայության կանչելով 40,000 պահեստայինների։ Խորհրդարանի ընդունած որոշման մեջ նշված է, որ այդպիսով փորձում են հակազդել Ռուսաստանի բացահայտ ագրեսիային։ Արևմտյան բանկերը դադարեցրել են ռուսական կազմակերպությունների վարկավորումը։ Մարտի սկզբին գրանցվել են 20 նոր վարկային պայմանագրեր, բայց փորձագետների խոսքով այս պահին արևմտյան բանկերը սառեցնում են ռուսական ընկերությունների վարկավորումը եւ սպասում են Ղրիմի իրադարձությունների հանգուցալուծմանը։ Նաեւ փորձ է արվում կռահել Ռուսաստանի Դաշնության նկատմամբ Միացյալ Նահանգների եւ Եվրամիության կիրառած սանկցիաների ծավալը։ Այս պահի դրությամբ ռուսական 3 խոշոր ընկերություն, այդ թվում նավթաքիմիական հսկան մոտ 1 միլիարդ դոլար վարկի ձևակերպման փուլում են։ Իսկ ահա Իրանի նկատմամբ սահմանված պատժամիջոցները Սպիտակտունը պատրաստում է կասեցնել, հիմա արդեն Միացյալ Նահանգները Իրանին համարում է պոտենցիալ գործընկեր։ Իրանը դուրս է գալիս ճգնաժամից եւ վերականգնում է իր հեղինակությունը միջազգային հարթակում։ Նախագահ Ռոհանիի վարած քաղաքականությունը ստիպում է գետերություններին հաշվի նստել Իրանի կարծիքի հետ աշխարհաքաղաքական գործընթացներում։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Պան Գիմունը հայտարարել է, որ ՄԱԿ-ի եւ Արաբական պետությունների լիգայի հատուկ ներկայացուցիչ Լահդար Բրահիմին միջսիրական բանակցություններին մասնակցելու նպատակով կմեկնի Իրան։ Իրանը տարածաշրջանի առավել ազդեցիկ երկրներից է եւ կարող է կարևոր դեր խաղալ, այդ թվում նաեւ համոզել Սիրիայի իշխանություններին ավելի կառուցողական մոտեցում ցուցաբերել Ժնևի կոնֆերանսում։ Ամերիկայի Միացյալ Նահանգները Իրանին տարածաշրջանում պոտենցիալ գործընկեր է դիտարկում։ Իրանի նկատմամբ սահմանված պատժամիջոցները կթույլատրեն աստիճանաբար Թեհրանի միջուկային ծրագրի շուրջ համապարփակ համաձայնագրի իրականացման շրջանակներում։ Սպիտակ տունը պատժամիջոցները կասեցնելու է աստիճանաբար միայն այն պատճառով, որ միանգամից դա անել չի կարող։ Իրանը կօգտագործի Թուրքիայում տիրող քաղաքական ճգնաժամը տարածաշրջանում գերակայությունը վերահաստատելու համար։ Իրանի աշխարհաքաղաքական դիրքորոշումը Թուրքիայում կներկայացնի արտգործնախարար Ջավադ Զարիֆը, առաջիկայում Թուրքիա կայցելի նաև Իրանի նախագահը։
Այս նստաշրջանում առաջին անգամ նիստ է հրավիրել ազգային ժողովի էթիկայի ժամանակավոր հանձնաժողովը։ Հանրապետական պատգամավոր Մանվել Բադեյանին վերաբերող դիմումի քննությունը, որը դեռ անցած տարեվերջին էր ստացվել, եւ որի ուսումնասիրությունը հանձնարարվել էր Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Վահան Բաբայանին, հանձնաժողովը հետաձգել է 20 օրով գործի մանրամասներին ծանոթանալու համար։ Հիշեցնեմ, որ դիմումը գրել էին եզդիական երկու հասարակական կազմակերպություններ, որոնց պնդմամբ պատգամավորը վիրավորանք է հասցրել եզդիական համայնքին։ Հանձնաժողովը որոշել է սկսել հանրապետական եւս մեկ պատգամավորի Արաքել Մովսիսյանին վերաբերող դիմումի քննությունը։ Դիմումը գրել են գազային համաձայնագրերի վավերացման ժամանակ ազգային ժողովի նիստերի դահլիճում պաստառներ բարձրացրած 4 լրագրողներ, որոնց հասցեին պատգամավորը անպարկեշտ արտահայտություններ թույլ տվել։ Վարույթ ընդունված երկրորդ դիմումը գրել է Նիկոլ Փաշինյանը, նա ցանկացել է, որ հանձնաժողովը քննի եւ պարզի, ինքը որպես պատգամավոր կարող է հասարակական հիմունքներով գլխավորել հայկական ժամանակ օրաթերթի խորհուրդը։ Վերջին երկու դիմումների ուսումնասիրությունը հանձնարարվել է դաշնակցական պատգամավոր Աղվան Վարդանյանին։ Հանձնաժողովի հաջորդ նիստը դեռ հայտնի չէ։ Հայաստանի Հանրապետության Կրթության եւ Գիտության նախարար Արմեն Աշոտյանի հրամանով 2014 թվականի մարտի 18-ից գդաթարեցվեն Հայաստանի Պետական Ճարտարագիտական Համալսարան Պետական Ոչ Առևտրային Կազմակերպության ռեկտոր Արա Սերգեյի Ավետիսյանի լիազորությունները ռեկտորի պաշտոնում, լուծելով 2011 թվականի հուլիսի 25-ին կնքված թիվ 113 աշխատանքային պայմանագիրը իր դիմումի համաձայն, այս մասին տեղեկացնում է Կրթության Գիտության նախարարության կայքը։ Դասախոսները ռեկտոր Ավետիսյանի հրաժարականի մասին իմացել են գիտական խորհրդի արտահերթ նիստում։ Ըստ Արա Ավետիսյանի, բուհում լարված վիճակը նոր չէ։ Մի քանի ամիս առաջ դասախոսները բողոքել էին սկզբում աշխատավարձերի, հետո էլ դասախոսների կրճատման համար։ Բողոքի ցույցերից հետո հարցը լուծվեց, բայց հարաբերությունները չլավացան։ Դասախոսներից շատերը նույնպես չեն ուզեցել խոսել չստացված հարաբերությունների մասին։ Իսկ այն հարցին, թե գուցե հրաժարականի պատճառը նաև Կրթության Գիտության նախարարության մեկ ամիս տևած ստուգումներն էին բուհում եւ հայտնաբերված չարաշահումները, բուհի լրատվական ծառայության պատասխանատուն միանշանակ պատասխան չի տվել։ Պետական ճարտարագիտական համալսարանի գործող ռեկտորը դեռ կատարում է իր պարտականությունները։ Մեկնարկել է առարկայական օլիմպիադաների հանրապետական փուլը։ Մարզերից եւ Երևանից առաջին եւ երկրորդ փուլերը հաղթահարած 8-ից 12-րդ դասարանի 139 աշակերտ կմասնակցեն մաթեմատիկայի եւ ֆիզիկայի օլիմպիադաների հանրապետական փուլին։ Օլիմպիադան անցկացվում է 2 օր։ Առաջին օրը տեսական գիտելիքների մրցույթն է, իսկ երկրորդ օրը գործնական։ Հանրապետական փուլը հաղթահարած երեխաները կմասնակցեն միջազգային օլիմպիադաներին։ Երևանում ավարտվել է բռնցքամարտի Հայաստանի երիտասարդական առաջնությունը։ Շիրակի մարզի պատվիրակները ունեցել են լավագույն արդյունքը եւ նվաճել 3 ոսկե մեդալ։ Առաջատարներն այժմ նախապատրաստվում են ապրիլի 10-ին Բուլղարիայում մեկնարկելիք աշխարհի երիտասարդների առաջնությանը։ Գյումրու բռնցքամարտի մասնագիտացված մարզադպրոցում համատեղ մարզումներ են անցկացնում Շիրակի մարզի տարբեր տարիքային հավաքականների անդամները, նախապատրաստվելով պաշտոնական մրցաշարերին։ Առաջնահերթը հանդիսանում է ապրիլի 10-ից 25-ին Բուլղարիայում կայանալիք աշխարհի երիտասարդական առաջնությունը։ Օրերս Երևանում ավարտված Հայաստանի երիտասարդական առաջնությունում մեր պատվիրակները ցույց տվեցին աննախադեպ արդյունք, նվաճելով 3 ոսկե մեդալ։ Վերջին 10 տարում սա լավագույն ցուցանիշ է ապարվում Շիրակի մարզի համար։ Պատվոարտակի ամենաբարձրաստիճանին կանգնել են բռնցքամարտի մարզադպրոցի սաներ 49 կիլոգրամ քաշային Արթուր Հովանիսյանը, մարզիչ Մանվել Գաբրիելյան, 60 կիլոգրամ քաշային Ժորա Համազարյանը, մարզիչներ Հարություն Տեփանոսյան եւ Գարդիկ Պողոսյան, ինչպես նաեւ Օլիմպիական հերթափոխի Պետական մարզական քոլեջի սան 69 կիլոգրամ քաշային Տիգրան Մելթոնյանը։ Նրան մարզում են Կարեն Ղազարյանն ու Ռուդիկ Մկրտչյանը։ Մասնակցել եմ Հայաստանի Հանրապետության առաջնությանը երիտասարդների։ Անցկացրել եմ 4 մենամարտ, հաղթել եմ 4-ն էլ, դարձել եմ չեմպիոն։ Պատրաստում ենք աշխարհի առաջնությանը Սոֆիայում, Բուլղարիայի մայրաքաղաքում, ամսու 10-ին, ապրիլի 10-ին կայանա մրցումները։ Հույսով եմ, որ կհաղթեմ, շատ սպասելիքներ կան եւ կփորձեմ արտարացնել սպասելիքները։ Գյումրու բռնցքամարտի մարզադպրոցի տնօրեն Շիրակի մարզի ֆեդերացիայի փոխնախագահ Հրաչարությունյանը ուրախությամբ է փաստում, որ այս մրցանակները սպասելի էին, քանի որ նախապատրաստական փուլն անցել էր հագեցված ու արդյունավետ։ Երկարատև ընդմիջումից հետո մենք նորից մեր Շիրակի մարզը նորից սկսեց այդ գեղեցիկ մրցաելույթները։ Այսօր շատ ուրախ եմ երիտասարդների համար, ավելի շատ, որովհետև այս տարվա պատասխանատու միջոցառումները երիտասարդների համար է նշված աշխարհի առաջնություն եւ օլիմպիական խաղերն են երկրորդ։
ու այնքանով եմ ուրախ, որ մեր քաղաքից այսօր հանրապետական առաջնությանը տվեցին 3 չեմպիոն։ Հայաստանի բռնցքաբարտի հավաքականի մարզիչ, հանրապետության վաստակավոր մարզիչ Մամել Գաբրիելյանը մեծ սպասելիքներ ունի վերոհիշյալ 3-20-ից։ Եթե ոսկե մեդալներին հաջողվի աշխարհի առաջնությունում մրցանակային տեղեր զբաղեցնել, ապա նրանք իրավունք կստանան մասնակցելու մրցաշրջան 2014-ի ամենակարևոր ստուգատեսին՝ պատանեկալու երիտասարդական օլիմպիական խաղերին, որն անցկացվելու է Չինաստանում։ Իհարկե, ես արդյունքները այդքան հեշտությամբ չհասան մեզի, բայց նախ շնորհակալություն եմ հայտնում բոլոր մեր շիրակ աշխարհի մարզասերներին, որ մենք մեր խոստումը կատարեցինք, պատվով դուրս եկանք նշված մրցաշարից և ունենք աշխարհի 2 մասնակից առաջին։ Հավելենք, որ Գյումրու բոլոր ժամանակների աշխարհի երիտասարդական առաջնության միակ հաղթողը հանդիսանում է երիտասարդաշրջանային Բակրատ Օհանյանը։ Սամվել Աղանյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Եվ մեր թողարկման վերջին լուրը։ 2012-ից հեռուստացույցների վաճառքի ցուցանիշը կրճատվել է 13%-ով։ Հեռուստացույցը գնալով ավելի չպահանջված է դառնում։ Այդ մասին վկայում է վերջին 2 տարիների վաճառքների դինամիկան։ 2013-ն էլ այս իմաստով բացառություն չէ։ Անցյալ տարի աշխարհում վաճառվել է 225 միլիոն հեռուստացույց։ 2012 թվականի համեմատ ցուցանիշը կրճատվել է շուրջ 6%-ով։ Շուկայի անկում գրանցվել է արդեն երկրորդ տարին անընդմեջ, ինչը պայմանավորված է Չինաստանում, ինչպես նաև արևելյան Եվրոպայում LCD հեռուստացույցների պահանջարկի նկատմամբ։ 2012 թվականին շուկայի անկումը կազմել է 7%։ Այսքանը, ամենայն բարիք եմ մաղթում ձեզ, հաջողություն։